Երկչուհի դիզայներ Անահիտ Սիմոնյանն օրերս Instagram-յան հարց ու պատասխաններ կազմակերպել, որի շրջանակներում հետևորդներից մեկը հետաքրքրվել է. Արդյոք կլինի նոր երգ երկչուհու կողմից, թե ոչ։ Երկչին, ով ժամանակին խոստովանում էր, որ երգելն աշխարհում ամենաշատն է սիրում, նշել է հետևյալը. «Երևի էլ չի լինի»։ Հավելենք, որ Անահիտի համար շատ երգեր գրում էր նախկին ամուսինը, Հայկոն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։